թվում է, թե չէ, ես ուժեմ գործադրում, բայց ես ոնց որ նաև ուժեմ ստանում ես կավը մշակելու process-ում։ Իմա մի քիչ տեխնիկական մասը, նախապատրաստելը, ավելի շատ մյուս փուլը, երբ որ իրանից պետք է ֆորմա ստանաս կամ իր վրա ֆակտուրաներ պետք է շարունակես ստանալ, այդ փուլում կարող է ինչ-որ տրամադրություն, հազգացողություններ լինեն, որ ստեղծագործելու ընթացքին բնորոշ է, բայց այս փուլում մի տեսակ տեխնիկական մասը, որ պետք է նախապատրաստել, կավը իրան գտնակել, հարթմակերս ստանալ ու շարունակել։ Որոշակի պատկերացում ունենում եմ, ինչ պետք է անեմ, հատկապես տեխնիկապես պետք է մտածեմ, հաշվարկեմ, հա, ոնց պետք է իրան կառուցեմ, հատկապես ֆորմաները շատ կարևոր են, երբ որ ծավալային է լինում, չորացման, թրծման ընթացքում կարա ինչ-որ խնդիրներ առաջանա, դրա համար լրիվ սպոնտան մի քիչ ճիշտ չլինի կողով աշխատելուց, բայց կոնցեպտ, քանի որ մի քիչ ավելի երկար ժամանակի մեջ է, հա, այս աշխատանքի process-ը լինելու, այսինքն ինքը շարքա դառնալու, դրա համար կոնցեպտը մի քիչ ավելի հետո ավելի ծավալուն աշխատանքի մասն է, էլի խոսքը։ Կրակի հարաբերակցությունը, երբ որ մարդը հայտնաբերեց, իրան առաջինը սկսեց օգտագործել կենցաղում, անհրաժեշտությունից ելնելով, ու դրա հետևանքով հիմա, մինչև հիմա շարունակվում է կավը ընկալել որպես կիրառական, հա, կենցաղային իրեր պատրաստելու նյութ, բայց քանի որ այս ժամանակաշրջանում ամեն ինչ արդեն կա, ինձ թվում է մի քիչ ճիշտ չի ամեն դեպքում միայն այդ ձևով անցնել, որովհետև շատ հնարավորություն ներա տալիս։ Նայեք, եթե ես եղածի շուրջ ենք խոսում, իմ մոտ հստակ բաժանում կա կուժերին, հա, ինչը որ ամեն դեպքում կիրառական է, հա, իր տեսակով, այդ չեմ կարա համարեմ իմ ստեղծագործություն։ Այսինքն կամ ստեղծագործում եմ, եթե օրային, հա, բաժանում է, այդ օրը ստեղծագործում եմ, մյուս օրը կոմերցիոն աշխատանքներ եմ անում, այդ հստակ բաժանված է։ Այսինքն ինչքան էլ ես իրան ստեղծագործական, հա, մոտեցում եմ, ցուցաբերում, նկարում եմ եւ այլն, բայց ինքը կոմերցիոն է ամեն դեպքում համարվելու։ Դիպլոմային աշխատանքի ժամանակ երևի առաջին փորձերս եղավ, երբ որ այսպես ասած մերժեցի ընդունված ձևերը, ու դիպլոմային աշխատանքի մեջ նույնիսկ գլազուր գույն չեմ օգտագործել, հենց կավի, սպիտակ կավն եմ օգտագործել, ու այդտեղից արդեն սկսվեց ստեղծագործական ճանապարհը, ավելի ստեղծագործական ու լրիվ բաժանում արեցի գիրառական, հա, արվեստ ասվածը, ու երբ որ կարևոր չի նյութը, կարևոր է այդ նյութը ոնց կօգտագործես։ Իսկ եղել են այնպիսի գործեր, որ շատ անսպասելի արդյունք են ունեցել, չեք սպասել ինչա լինելու, բայց վերջում շատ զարմանալի մի բան է ստացվել։ Հա, եղել է։ Ահա, երևի երևի երբ որ մետաղ, հա, բղինձ ու կավե իրար հետ փորձում թրծել, այդ ժամանակ վերջնարդյունքը ցույց կտամ այդ աշխատանքը, խնդրում հիշեցրեք, վերջնարդյունքը ինձ շատ դուր եկավ, ու բացի դրանից հետաքրքիր էր, որ երբ որ արդեն գործը կար, ամենասկզբից ուրիշ գույն ուներ, քանի որ մետաղները իրանց օքսիդներն են, օքսիդացման process թրծվելուց հետո էլ լինում է, տեղի ունենում, ժամանակի ընթացքում ինքը գույնով փոփոխվում էր, ու ոնց որ շարունակվում էր process-ը, հիմա ոնց որ դադարել է, ինչ-որ վիճակի է եկել, էլ չի շարունակվում, բայց ահագին երկար ժամանակ ես անդդ հետևում եմ, ինչ է իր հետ տեղի ունենալու, ու վատ
փորձել եմ ունեցել, երբ որ վառարանը բացել եմ, ուղղակի մոխիրա թափվել վառարանի մեջից, երբ որ խոտեր ու կավեր եմ իրար հետ միքսել, հա, վառարանը ամբողջությամբ։ Չէ, ինձ շատ հետաքրքիր էր ու դրանից հետո էլի փորձեր անելով ստացել եմ ուզած արդյունքը, բայց առաջին անգամ, երբ որ վառարանը բացեցի, ուղղակի մոխիր թափվեց, այդ հա մի քիչ անսպասելի էր։ Այստեղ հիմնականում այն գործերն են, որոնց մասին խոսեցինք, ավելի վաղարված, երբ որ տարբեր նյութերի համադրություններ ինձ հետաքրքիր, այն գործի մասն էի մեկը ասում, որ բղինձ եմ թրծել, որ ընթացքում փոփոխվում է, իսկ ես մյուսը խոտերի հետաթրծված, տեսնում այստեղ ինչ ունեմ, հա, ես իմ նախորդ աշխատանքային սենյակն է, այստեղ էի առաջ աշխատում։ Այսինքն տարածքը ավելի փոքր էր։ Հա, ավելի փոքր էր, հիմա դրա համար սա պահեստի է վերածվել։ Այս էլի վաղուց չի արված, բայց ֆակտուրաների շրջանը։ Ինչ աշխատանքը։ Երևի մի տարի չկա, չէ, այս տարվա աշխատանքներից է։ Այստեղ թղթից գրաֆիկաներս են։ Չէ, ուղղակի ես պսպահեմ։ Դուք կարաք նայեք։ Գործիքով իր վրա անցքեր էի արել ու խոնավացրել էի։ Ի սկզբանե լավ մշակված վիճակում ալինում ես կավը ու կարելի է միանգամից օգտագործել, բայց եթե դու իրան արդեն թրջել ես, արդեն չորացել, մի փուլ անցել է, դրանից հետո պետք է նորից մշակես ու բերես այն վիճակին, որ արդեն աշխատանքային դառնա։ Այսինքն օթերը պետք է մեջից դուրս գան, պետք է խոնավությունը հավասարաչափ բաշխել կավի մեջ, այդ հունցելու միջոցով ալինում, որ չորացման պրոցեսում ճաքեր չառաջանա, թրծման ժամանակ չկոտրվի, այդ պարտադիր ու կարևոր մասերից մեկն է։ Մի քիչ ավելի շատ տեխնիկական ու ուժային, հա, աշխատանքա, բայց ինքը նաև տրամադրում է, որ հետո անելիքը, հանգիստ անելիքը արդեն վերում է։ Շատ են օգնում քեզ աշխատանքից։ Ա, շատ։ Հիմնականում օգնում է։ Հիմա այս կտրում ենք, հասկանանք, մշակվեց թե չէ, չէ, տեսնում եք, այս ամբողջը պետք է մշակենք։ Բայց եթե սկսում եմ աշխատել, եթե արվեստանոցում եմ, այդ կարող է ամբողջ ճրտեվի։ Եթե այստեղ եմ, եթե տրամադրվում եմ, այդ պետք է իմանամ, որ ինձ ոչ մի բան չի շեղելու աշխատանքիցս։ Ինձ թվում է շատ դժվար է կավով աշխատել ու մի երկու ժամ աշխատել, հետո ընդմիջում անել, այդ նյութ հետ քեզ ինչ-որտեղ թույլ չի տալիս։ Իսկ ոգեշնչման սպասում եք, թե սկսում եք գալիս ընթացքում։ Չէ, ոգեշնչման չեմ սպասում, բայց լինում է, որ եթե այդ ճիշտ պահը չի, կարող է անեմ ժամերով, հա, ժամեր ծախսեմ, ինչ-որ մի բան անեմ, վերջում ուղղակի մի հատ ձեռքով քանդեմ ու դուրս գամ արվեստանոցում, այդպես շատ է լինում։ Այսինքն երևի դու պետք է քեզ տրամադրես աշխատել, բայց մեկա ինչ-որ մի բան կա, որ քեզ թույլ է տալիս այդ աշխատանքը մինչև վշտանել կամ չտանել։ Այս ամբողջը սովորը կապ չունի ինչ աշխատանք է ստանում, պետք է այս մշակման փուլերը անցնեն։
կարևորը, որ նույն հաստությունը ունենա, որպեսզի չորացման փուլում խոնավությունը հավասարաչափ դուրս գա, չդեֆորմանա, չկոտրվի։ Մինչև ձեր գալը մի քիչ մտածում եմ ինչ կուզեմ անել։ Երեք մի աշխատանք սկսեցի, որը որ քանդեցի։ Մտած գացի, որ երևի պահնա մի հատ կուբանը, որը այսքան մտքումս վաղուց կար, ինքը վերջնական ոնց պետք է լինի։ Մտածի երևի ճիշտ ժամանակն է հիմա անելու։ Եթե օրինակ շատ տաք լինի այստեղ, արագ կչորանա ու դրանից դեֆորմացիա կլինի։ Եթե պատուհան բաց լինի, քամի լինի, արագ կչորանա ու էլի կարա վնասվի աշխատանքը։ Դրա համար պետք է միջին, հա, միջին ջերմաստիճան լինի, օրինակ ամբրանն էլ այդքան հարմար չի աշխատելը։ Ինքը շատ արագ է չորանում, չես հասցնում հետևես պրոցեսին եւ այլն, դրա համար պետք է տոպրակներով ծածկած աշխատես, այսքան փուլփուլ իրան չորացնես, ոչ կտրուկ պետքա չորանա, դանդաղի դեպքում այդքան խնդիր չկա, կտրուկ ամեն դեպքում չպիտի չորանա։ Հիմա իհարկե ամեն ինչ ավելի հեշտացված է, երբ որ ես ուսանող էի, մենք ամբողջը զրոյից մենք էինք մաղում, փշում, ուղղակի հանքից բերած, հա, կարմիր կավը շատ-շատ աշխատատար էր ու վերջնարդյունքն էլ կարար այդքան էլ մեզ չբավարար էր, որովհետև մեջը գիր կար, որոշ ժամանակ հետո կարար աշխատանքդ վնասվեր։ Բայց հիմա ամեն ինչ շատ հեշտացված, հարմարացված ու շատ լավ կավեր կան արդեն։ Եթե 5 տարվա կտրվածքով նայենք, շատ-շատ է փոփոխվել հնարավորությունները։ Երևի Հայաստանի կերամիկների ամենացավը թեման է, որովհետև նյութերից, հա, ամենապարզը նյութերից բռնած, երբ որ հասնում ես վառարանի գետին, հա, հաստատ վստահ եմ շատ արվեստագետներ կան, որ մեծ չափերի աշխատանքներ կուզեին անային, շատ չէ, բայց կան, որ կուզենային, հա, ստեղծագործային կավով, բայց ավելի մեծամասշտաբ, օյ-օյ։ Բայց քանի որ նույն թրծման խնդիրը կա, կավերի տեսականին է, քիչ ճիշտ ասում եմ հեշտացվել է, բայց մեկը, եթե նայում ես համաշխարհային մասշտաբով, մեր մոտ շատ քիչ բան կա։ Եղածն էլ շատ թանկ է, շատ բարդ է վերելը, նույն գլազուրները, հաճնարակները, ոչ մի բան Հայաստանում հնարավոր չի գտնել։ Այսինքն ինչ կա, բերված է դրսից, կամ դու ինքդ պետք է պատվիրես, սպասես, որը վերելը ավելի բարդ է, քան ինչ-որ մի ուրիշ երկրում առնել, այսինքն վերելու պրոցեսն է շատ ավելի բարդացված։ Ինչը շատ սահմանափակում է, ինստինկտիվ դու արդեն ոչ թե մտածում ես ինչ կուզես անել, այլ ինչ կա, ինչով աշխատես, այսինքն նյութն է թելադրում քեզ ինչ կարող ես անել։ Ամենասկզբից երևի կավով աշխատելուց ինչն ես օգտագործում, հենց մատները ես օգտագործում, ու իրանք այդպես էլ աննկատ են մնում քո կարևոր հենց գործիքները, մի քիչ դրա շուրջ սկիզբը սկսվեց, բայց նաև աշխատանքներից մեկի լուսանկարն էի նայում, մոտեցրեցի, ինքը տպավորություն էր, որ շատ փոքր մատներ լինեն, ու այդ երկու միտքը միասին սկսվեց շարք դարձավ, ու դեռ ինձ թվում է կանեմ, որովհետև նպատակ ունեմ ավելի ռեալիստական իրենց դարձնել ու ծավալների հետ ընկսել։
թերապիան երևի ավելի շատ կարող աշխատելուց ու երբ որ ֆակտուրաների հետ եմ աշխատում, մանր դետալներ ու կրկնվող գործողություն եմ անում այդ դեպքում։ Իսկ նկարելուց ավելի շատ երևի մտածում եմ, մտածելու պրոցեսը լինում, հա, ամբողջ ընթացքը։ Հա, ունեմ աշխատանքներ, որ իրանք բացարձակ աբստրակցիա են, բայց աշխատանքներ կան, որ կարող է շերտերի մեջ ինչ-որ թաքնված, այսպես ասած, կերպարներ լինեն։ Հիմնականում անանուն են, անվերնագիր են աշխատանքներս։ Կավերն էլ, կարող է ընդհանուր շարքը ինչ-որ, հա, անվանում ունենա, բայց հիմնականում անանուն են թողնում։ Իսկ որ ունի անվանում, հետաքրքիր։ 16 շարք ունեմ, որ ամեն տարի նույն ժամանակաշրջանում մի հատ գործ եմ անում ու մտածում եմ, որ օրինակ, երբ որ 20 հատ հավաքվեն, հա, այդ գործերից, իրենց այդպես կցուցադրեմ, արդեն 4-ն են իրանք։ Իսկ անվանումը կապված է հենց սկսելու ժամանակի հետ։ Կոնկրետ է ամսաթվի հետ է կապված ու հենց այդպես էլ անվանվել է ու ինքը շարքա, բնականաբար արդեն շարքա էլ դառնում, արդեն 4-ը կան։ Այս ամենավերջինն է, մնացածը շրջանակում են, վերևն են։ Ու իրանք պետքա ըստ, հա, մտքի ոնց պետքա լինեն, տոներով քիչ-քիչ պետքա բացվեն, այսինքն վերջում սպիտակ կավը պետքա դառնա, երբ որ որոշեմ այդ շարքը կավարտվի, այդ ժամանակ պետքա ամբողջությամբ սպիտակ կավը դառնա։ Ու շատ լինում է, որ ամբողջությամբ կարող է ես նկարածածկեմ, դուրի ուրիշ նկար սկսեմ։ Նկարների դեպքում այդպես շատ է լինում, ու լինում է, որ տեղ-տեղ պահում եմ տակի նկարից ինչ-որ հատված, ու այդպես շերտեր է ստացվում։ Առաջ ավելի շատ էի այդպես անում, բայց հետո հասկացա, որ շատ է լինում, որ կարևոր գործեր են տուժվում, այսինքն այդ պահին քեզ դուր չի գալիս ինչ-որ պատճառով, հետ ծածկում ես, հետո ափսոսում ես, որ չկա։ Դրա համար երևի ավելի լավ է շրջել, որոշ ժամանակ չնայել, հետո եթե ժամանակը ոնց որ անցնի ու էլի մտածես, որ իրան պետք է ջնջել, կջնջես։ Որ ռեստավրացիայի մեջ էինք նման բանի հանդիպում, եղել է, որ ամենաառաջին դեպքն եմ հիշում, շատ հետաքրքիր էր, Թբիլիսիի Սուրբ Գևորգում էինք աշխատում, վերականգնում էինք որմնանկարները ու մաքրման պրոցեսում մրի շերտ էր, մաքրում էի, շատ այնպես շատ լավ նկարված ոդք բացվեց, ու ահա որ գայթակղությունը շատ է, չէ, ուզում ես ամբողջը մաքրես, տեսնես ինչա, բայց ուրիշ շերտեր էլ կա, այսինքն կա հետո մեթոդներ, որ պետք է իրանց անվնաս իրարից առանձնացնել ու ունենալ երկու շերտ։ Զուգահեռ մի հատ գնամ կտավի վրա նկարեմ, մի հատ կերամիկա անեմ, այդպես չի լինում։ Հա, տրամադրությունը հա պահանջում։ Կավով աշխատես, էսա կարևոր, էս կավով, կավին կպնելն է կարևոր, թե գնալ ներկոտվելն է կարևոր։ Այ, այդ սեղանին, որ դրված է, այդ շարքը կա, որ իրանք մի քանի կտորներից են, քանի որ էլի սահմանափակվելով ելնելով վառարանի չափերից, այսինքն ունեմ աշխատանքներ, որ իրանք ամբողջական արվել են, օրինակ պատկերացրեք, սեղանի ամբողջ մակերեսին արվի, այս գրտնակվի, այդ պլաստը ստացվի, հետո երբ որ արդեն պնդացած ա ու թույլ է տալիս կավը, կտրտել, իրան մասերի եմ բաժանել, թրծել եմ կտորներով, բայց էլի վերջում հավաքվել են իրար, անչառով աշխատել են ինքը մի քիչ իմ մոտ ասոցացվում ա արհեստի հետ, չնայած մտածում եմ դրա շուրջ, որ ունենամ գանչառ, երևի ինչ ֆորմաներ, որ ստանամ գանչառով, էլի կվերածեմ, կփոփոխեմ քանդակային ինչ-որ ֆորմաների կվերածեմ, բայց այս պահին այդքան ինձ չի հետաքրքրում, այսինքն ուսանողական տարիներից ես գանչառ այդքան չեմ սիրել։ Հենց ասեցին գանչար գնաց, բայց ուզում էի ասել դուրք հայերեն։ Հա, հայերենով դուրք։
Ես սովորաբար որ անում եմ, թողնում եմ պնդանում են, ուղղակի մի կողմ եմ դնում, մի կես ժամ կամ մի քիչ ժամանակ պետք է անցնի, մի քիչ պնդանա, նոր հավաքեմ, հիմա ես շուտ եմ, սովորականից շուտ եմ էլի իրենց իրար ամրացրել։ Ինքը հետո այստեղ անցքա լինելու, կավով եմ իրան մշակելու, մատներ են լինելու մի կողմում։